Մեզ ոչ մասնագետներիս համար քարքարոտ այս բլուրները պարզապես բնապատկերի մասն են կազմում, իսկ մասնագետների, մասնավորապես հնագետների համար սրանք ուսումնասիրության հարուստ նյութ ունեցող և բացահայտումների տարածք են։ Բաց երկնքի տակ այսօր Արագածավանի հնագիտական համալիրն է։ Հայաստանի Արագածոտնի մարզի մարզկենտրոն-աշտարակից 75 կիլոմետր հեռավորության վրա է գտնվում Արագածավան գյուղը, որից էլ մոտավորապես 2 կիլոմետր հյուսիսային ուղղությամբ տարածվում է Արագածավանի հնագիտական համալիրը։ Բավականին մեծ և բազմաշերտ համալիր է, բաղկացած է Հայաստանի համար շատ կարևոր հնագիտական հնավայրերով, որոնցից են բնակավայրերը, որոնք որ սկսվում են բրոնզե դարից և հասնում, ձգվում փաստորեն մինչև ուշ միջնադար, դամբարանադաշտեր իրենց դամբարանախմբերով և ճարտարապետական կառուցվածքներով, դամբանաբլուրներով, որոնք որ նաև բրոնզ երկաթեդարյան Հայաստանի կարևոր թաղման կառույցներից են։ Այստեղ են բազմաթիվ, այսպես ասած, անապատի օտապարուկներ կամ որսադարաններ, ինչպես որ ընդունված է անվանել, որոնք որ Մերձավոր Արևելքի դեռևս չբացահայտված մի հնավայրեր են, որոնք որ տարածվում են Հորդանանից մինչև Ղազախստան, և պարզվեց, որ նաև Հայաստանում կա, և համեմատաբար վերջերս սկսվել նաև Հայաստանում այդ հնավայրերի ուսումնասիրությունը, և մեր արշավախումբը, Արագածավանի արշավախումբը Մայրամ Շահմուրադյանի գլխավորությամբ հենց այդ որսադարանների ուսումնասիրությամբ սկսեց այստեղ կատարել հնագիտական առաջին պեղումները 2018 թվականից սկսած։ Մի փոքր մանրամասն է, սա ինչպես հենց այս հատվածը, որը իրոք անցնում ենք ու չէինք էլ նկատի, որ ինչ-որ հնավայր է, ինչպես եք կարողանում գտնել այս տեղավայրերը։ Դուք ճիշտ եք, նույնիսկ մեր ավագ գործընկերների ուշադրությունից է վրիպել այս հնավայրերը, այնքանով, որ իրենց այս կամ այն հուշարձանով հետաքրքրել է և նրանք նկատել են և փաստորեն ֆիքսել, որպես համալիր ուսումնասիրություն դուրս էր մնացել, և ճիշտ նկատեցիք, շատ բարդ է այս քարքարոտ բլուրների վրա նկատել հնավայրերը, եթե նկատեցիք ամբողջ տարածքը հանքավայրեր են, որտեղից որ պեռլիտ հանկանյութն են հանում, և շատ հետաքրքիր է, որ հենց այդ հանկանյութի լանդշաֆտը ավարտվում է այնտեղ, որտեղ որ սկսվում է քարքարոտ այս բլրակները։ Այսինքն հին մարդն էլ կարծես թե մեր նախնին հենց այս քարքարոտ բլուրների վրա է կառուցել իր բնակավայրերը, ամրոցները և այդ տարածքները բաց էին մնացել, որոնք որ հետագայում դարձել են պեռլիտի հանքավայրեր։ Կարծես բնական ու մշակութային այսպիսի սահմանազատում կա։ Չէին երևա նրանք երկար ժամանակ, եթե չլիներ արբանյակային լուսանկարների ուսումնասիրությունը, որոնք որ բերեցին այդ անապատի օտապարուկներ կոչված հնավայրի ուսումնասիրության համար առաջին ֆիքսացիաները, որից և ինչպես ասեցի 2018 թվականից սկիզբ դրվեց այստեղ Արագածավանում այս ուսումնասիրությանը։ Այն առաջին իսկ տարին սկսեց ծավալվել նաև այլ ուղղություններով և մեր գործընկերները Բեն Վարդանյանի գլխավորությամբ նաև այս տարածքում ուսումնասիրեցին հնագույն բնակավայրեր և պարզվեց, որ այդ բնակավայրերը, որոնք որ կարծեմ դուք էլ տեսաք բարձրանալուց այդ ավերակները, որոնք որ այս բարձունքների ստորոտներին և լանջերին են, պարզվեց, որ այստեղ ունենք առնվազն միջին բրոնզից սկսած բնակեցում, ինչը որ պատմական և հնագիտական լանդշաֆտը այս տարածքի շատ հնացնում է։ Հնագիտության և ազգագրության ինստիտուտի Արագածավանի և Թլիկի արշավախմբի ղեկավար, պատմական գիտությունների թեկնածու Մարիամ Շահմուրադյանն ի դեպ հետաքրքիր հոդված ունի Հայաստանի օդապարուկների կառուցվածքային հատկանիշների մասին, ուր ամենայն մանրամասնությամբ ներկայացնում է այս շինությունների կառուցվածքային տարրերի ձևաբանական հատկանիշները և դրանց դրսևորումները Հայաստանում։ Գեղարվեստի ակադեմիայի տարեգրքում տպված հոդվածում առաջին անգամ ներկայացվում են Հայաստանի օդապարուկների հիմնական տեսակները ըստ շրջապարիսպների ձևերի։ Հետազոտությունը հետաքրքիր տեղեկատվություն է տալիս հայաստանյան այս շինությունները դիտարկելով այլ տարածաշրջաններում հայտնաբերված նույնատիպ շինությունների համատեքստում։ Անմիջապես իմ
թիկունքում է գտնվում Արագածավանի ամրոցը։ Պետք է ասել, որ այս տիպի ամրոցները տարածված են մեծ հաշվով Արագածի հարավային եւ արևմտյան լանջերին։ Այս տիպը իրենից կարծես մի ենթատիպ է, ավելի ճիշտ էսպես ասենք, որոնք որ մեր ողջ ամրաշինական համակարգում սկսում են հավանաբար առանձնանալ եւ առաջ գալ երկաթե դարից սկսած, երբ նախկին բլուր ամրոցները այլևս չէին բավարարում նոր իրավիճակին, երկաթե դարյան մարդու կարիքներին եւ անհրաժեշտություն էր լինում ավելի ամուր եւ անառիկ տեղերում կառուցել այդ ամրոցները եւ նրանք ընտրում էին այսպիսի բլրաշղթաներ, որոնք որ կարծես թե ավարտվում էին բնական բարձունքից դուրս եկած զանգվածեղ հատվածներով եւ դրանք պարզապես հյուսիսային հատվածից սկսում էին շրջապարիսպով պատել, բոլոր կողմերից ինքը անառիկ էր դառնում, ինչպես եւ դուք բարձրանալուց տեսաք, որ բավականին անառիկ է եւ իր հյուսիսային ամենախոցելի մասը դրվում է շատ հաստ պատեր, հիմա կմոտենանք այստեղ կտեսնեք, որոնք որ նույնիսկ երկտակ էին, եռատակ էին եւ 4-5 մետր հաստություն ունեին եւ նաեւ հզորացված էին մի քանի աշտարակներով, մեր պարակայում ունենք 3 աշտարակներ։ Մոտենանք ամրոցին, հիմա ամրոցի հյուսիսային մասում ենք գտնվում։ Այս մասը, եթե նկատեցիք, քարազուրկ է եւ ամբողջությամբ ծառայել է մուտքին որպես հրապարակ։ Հենց այստեղից տեսնում եք այս քարապատումները։ Այս քարապատումները այսպես գալիս աղեղնաձև կպնում է այս բարձունքին եւ այդտեղ դարավանդներով ճանապարհ է բացվում, որը հասնում է մինչև այն բարձունքին, որտեղ որ տեղադրված է եղել իրենց աշտարակը։ Եվ ինչն է հետաքրքիր, որ բավականին հմտորեն է կառուցված այս ճանապարհաեզրը, որը որ հիմի արդեն կես մետրից ավել բարձրություն ունի, ճիշտ է ծածկված է հուսաշերտով, բայց թափված քարերից ենթադրելի է, որ բավականին բարձր է եղել եւ կարծես այսպես խոշոր բազրիկանման մի բան է ծառայել եւ ինքը բավականին հետաքրքիր ինժեներական լուծում է ստացվել եւ անմիջապես այստեղից տեսնում ենք ամրոցի քարե բուրգերը, աշտարակները, որոնք որ հոծ են եղել, երկուսը հոծ են եղել, այսինքն չեն ունեցել ներսույթ, բայց գլխավոր պարսպագծի աշտարակը հավանաբար սնամեջ է եղել, որտեղ երևում է մի փոքրիկ այսպես սենյակ, հավանաբար դիտակետի դեր է ծառայել։ Այս տիպի ամրոցները սովորաբար զբաղեցնում են 90-ից 110 մետր տարածք երկարությամբ, իրանք կարծես թե տանձաձև այսպես գնում են դեպի ներքև հետս հետե նվազման ձևով, նեղանալով, վերևի մասը այս հատվածը ստացվում է հիմնականում կլոր կամ ուղիղ, այս մեր դեպքում ուղիղ գծված պարսպագիծ է, իսկ ներքևում այն դառնում է կլոր, հետևաբար եթե ներքևից փորձեին հարձակում գործեին, այդ կորությունը կրկին ամրաշինական հնարք էր եւ կդժվարացներ պատերը բարձրանալ եւ սղոսկել դեպի ամրոցի ներսը։ Քանի որ ունենք փլուզումներ, շատ են փլուզումները տարբեր տարիների դարերի ընթացքում, հետևաբար ամրոցի մուտքի հետ կապված խնդիր ունենք, այլ օրինակներով ամրոցի հիմնական մուտքը այս գլխավոր հյուսիսային պատից է լինում, որը որ ամենահաստն է, բայց մեր դեպքում, քանի որ փլուզումը շատ է, մենք այստեղ ամրոցի մուտքը չենք տեսնում։ Բավականին տպավորիչ է ամրոցի այս հատվածը, որը որ հավանաբար ունեցել է նաև բնական ժայռային ելք, որի շուրջ ձևավորել են պաշտպանական աշտարակը։ Տեսնում ենք այստեղ մոտ 2 եւ 3 մետր բարձրությամբ պահպանվել է եւ իր թափված քարերն էլ ահռելի քանակություն են եւ կարելի է միայն արդեն մտովի պատկերացնել, թե ինչ բարձր պարսպագծի աշտարակ է ունեցել։ Հասնելով աշտարակի գագաթին արդեն պարզ է դառնում իր նշանակությունը։ Մեր առջև ամբողջությամբ փռված է Արարատյան դաշտը, Արտենի լեռան ուրեմն լանջերը
եւ արդեն այստեղ դիրքավորվելով ամբողջությամբ վերահսկել են բոլոր ճանապարհները։ Արտենի լեռան լանջերից է Վանակատի այդ արտահանումը տեղի ունեցել դերևս շատ հնագույն ժամանակներից սկսած եւ չի բացառում, որ նմանատիպ ամրոցները հենց այս ամրոցն էլ իր հերթին նաև փորձել են կառավարել այդ երկերը, այդ առևտուրը, տարհանումը եւ պատահական չէ, որ նման բոլոր ամրոցները անմիջապես նայում են դեպի դաշտավայրեր, որտեղով որ պետք է անցնեին այդ առևտրական ճանապարհները։ Եվ մենք այստեղից կարող ենք շրջվել հետև եւ պատկերացնել, թե ինչպես է նաև փորձել իր ծիսապաշտամունքային կյանքը կազմակերպել այս ամրոցի բնակիչը։ Հենց այս ամրոցից ձգվում է մի ճանապարհ, որը որ տեղ-տեղ հասնում է 7-ից 10 մետր լայնքի եւ այդ ճանապարհը 600 եւ ավել մետր ձգվելով այստեղ աղեղնաձև այսպես հասնում է այն բարձունքին, որ մենք տեսնում ենք ամենաբարձր կետին այս հատվածում եւ այդ բարձունքին 2018 թվականին մենք հայտնաբերեցինք մի քարաշեն կառույց, որից երևում էին մի քանի քարեր իրար վրա դրված եւ ենթադրում ենք, որ գործ ունենք ինչ-որ ուղղանկյուն աշտարակի հետ եւ քանի որ դա նաեւ իմ թեման է, այսպես ասած, ուսումնասիրության աշտարակները, ես գրանցեցի դա որպես հերթական աշտարակ եւ տարիներ անց ինձ հաջողվեց նաեւ պեղել այդ աշտարակը եւ ի զարմանս ինձ պարզվեց, որ այստեղ գործ ունենք երկու աշտարակների հետ եւ կարծես երկվորյակ աշտարակներ են եւ իրարից հեռու են 500 մետր հեռավորությամբ, բայց գլխավոր աշտարակը սա եղել է։ Աշտարակը դրված է մի ժայռոտ բլրի վրա եւ կառուցված է հզոր քարե բլոկներով, մոտ 1 մետր հասնող չափերի եւ յուրաքանչյուր անկյունում անկյունակար որպես ծառայել է հսկայական ժայռաբեկոր, այնուհետև այդ ֆորմայի բերված քարերով բարձրացվել է եւ ճիշտ քառակուսի ստանալով մոտ 4 մետր ամեն կողմը երկարությամբ այսպիսի հոծ աշտարակ։ Հոծ աշտարակները այս տարածաշրջանի համար խորտ չեն եւ մեր վերջին ուսումնասիրություններով պարզվեց, որ գրեթե յուրաքանչյուր այսպիսի ամրոցների, ինչպես որ նկարագրեցի, մոտ կան նմանատիպ աշտարակներ եւ այդ աշտարակները, հոծ աշտարակներ, որոնք որ չունեն ներսույթ, իրենք ինչ որ մի չափի բարձրության են հասել եւ հետս հետե այսպես լայնանալով ունեցել են փռվածքներ, աստիճաններ, բայց հատուկ բարձրացող աստիճաններ բացակայում են, ինչպես Խանջանի դեպքում, որը որ կրկին դուք լուսաբանել եք, եւ ստացվում է մի տարվա մեջ երկու նմանատիպ աշտարակներ ենք մենք կարողացել ուսումնասիրել, որոնք որ ոչ միայն Հայաստանի հնագիտության համար են կարևոր, այլ նաեւ տարածաշրջանի։ Ինչ հետաքրքիր գտածոներ ունենք այս ընթացքում, ինչ եք հայտնաբերել, ինչ բացահայտումներ կան։ Սովորաբար նման կառույցները, ինչպիսիք այս աշտարակներն են, իրենք փլատակներով ծածկված են լինում եւ այդքան շատ չեն ունենում հողաշերտ ուսումնասիրության համար, այսինքն հողաշերտն է պարունակում այդ շերտագրական տեղեկությունը։ Եվ մենք երբ որ սկսեցինք հեռացնել այդ քարակույտերը, որոնք որ թափվել էին, ամբողջությամբ ծածկել էին այս համալիրը, սկսեցին քիչ քանակությամբ երևալ խեցեղեն առարկաների բեկորներ եւ արդեն մեզ պարզ դարձավ ժամանակագրությունը հաստատող տվյալներ ունեցանք այդ բեկորների շնորհիվ, բայց նաեւ շատ հետաքրքիր է, որ քանի որ ինչպես ասացի, շերտագրությունը շատ թույլ է, այդ հողի շերտը շատ քիչ է, անմիջապես երբ որ մենք արդեն հասանք դեպի ժայռը իր բնական վիճակին, նաև գտնվեցին ավելի հին ժամանակաշրջանի վանակատե առարկաներ, նետասլակներ, տեգեր, նաև աշխատանքային տարբեր գործիքներ, որոնք որ առաջին իսկ հայացքից պարզ երևում է, որ երկաթեդայրան չեն եւ ավելի վաղ շերտի են պատկանում։ Այսինքն մենք գործ ունենք մի տարածքի հետ, որ գոնե մի քանի հազար տարի անընդհատ այստեղ ապրել են, ինչ-որ գործունեություն են ծավալել, որոնց հետքերը մենք ունենք։ Ցավոք իր ժամանակաշրջանի մասին այսպես շատ վառ ներկայանալի օրինակներ դեռ չունենք, բացի խեցեղեն բեկորներից, բայց շատ հետաքրքիր է նաև վերգետնյա նյութը, ստացվում է, որ եւ վաղ նյութը եւ վերգետնյա նյութը շատ ներկայանալի են դառնում այս հուշարձանի դեպքում։ Վերգետնյա նյութը ամբողջությամբ պարունակում է առաջին աշխարհամարտին վերաբերող կրակված պարկուշներ, որոնք ինչպես Խանջանի դեպքում
որտեղ որ տեղի է ունեցել Սարտարապատի ուրեմն գլխավոր այդ իրադարձությունները, նաև այստեղ հայտնաբերեցինք։ Սակայն տարբերություն Խանջանի, որտեղ գտնված պարկուճները վերաբերում էին մեկ տեսակի զորամիավորման, իրենց արձանագրությամբ, այստեղ մենք ունեցանք 4-5 օրինակներ, որոնք որ շատ ինձ հետաքրքրեց եւ մի քիչ ընթերցելուց եւ ուսումնասիրելուց հետո իմ մոտ առաջացավ արդեն հետաքրքրություն եւ փորձեցի քարտեզագրել թե ինչ է կատարվել եւ քանի որ Երկաթգիծը առաջին աշխարհամարտում եւ հատկապես Սարտարապատի ճակատամարտում շատ կարեւոր դերակատարություն էր ունեցել եւ Արաքս կայարանի մոտ այդ Խանջան հնավայրի մոտ տեղի ունեցած ճակատամարտից հետո հակառակորդը թշնամիները փաստորեն փախել էին եւ զորամիավորումները խառնվել էր իրար եւ իրենք դիրկավորվել էին այստեղ քանի որ Արագած կայարանը այստեղ է որից էլ նաեւ Արագածավան գյուղի անունը եւ հայերը փորձել էին իրենց այս քարկարոտ վայրերով որոնք որ անջրտի էին ջուր չկար ջրհորներ չկար ջրային ոչ մի ելք չկա այստեղ փաստորեն կարելի ասել անապատով փորձել էին վանել եւ հյուծել թշնամուն եւ բնականաբար թշնամին կենտրոնացել էր դիրկավորվել էր ամենաբարձր այս կետում եւ այստեղ տեղի էր ունեցել շատ կատաղի ուրեմն դիմադրություն, որի ապացույցն է 100 եւ ավել մեր գտած փամփուշտները։ Լևոն, այս բարձունքից ամբողջ այս սարահարթը երևում է։ Ցավալիորեն, ինչպես դուք նաեւ նշեցիք, հանքավայրերը շատ են։ Եթե ձեր ուսումնասիրությունները տան այնպիսի արդյունքներ, որ հնարավոր է հնագիտական այնպիսի շերտ լինի, որը պետք է հատուկ պահպանություն նաև ունենա։ Ինչ եք կարծում, ինչ ձևով կլուծեք հարցը։ Դե արդեն ձեր նախադասության մեջ բանալի բառեր կա, հատուկ պահպանություն, հետևաբար արդեն պետական սահմանված օրենքով պետք է շարժվել։ Իսկ այդ օրենքը հստակ մշակութային արժեքի պահպանության համար որոշակի ուրեմն իրավական նորմեր դրել է։ Ապրում ենք Արագածավանում 69 թվականից, բայց տեղանքի մասին չգիտենք, որ հին բնակավայր է Արագածավանը։ 2018 թվականից սկսել են աշխատանքները, բայց ես մասնակցել եմ 2023 թվականին։ Այս տեղանքի պեղումների ժամանակ Ավանի բնակչության համար մարդիկ շատերը չգիտեն, ոչ թե շատերը հիմնականում չգիտեն, նույնիսկ դպրոցում երբ ասում են հետաքրքրությունից մի երկու նկար ցույց են տալիս, օրինակ այդ տաճարի նկարներից, բանից կամ այդ Նեդի Սլակի ծայրից։ Շատ հետաքրքիր է բոլորի համար։ Ունենք շատ նման լավ տեղեր, բայց այդ վերևի տաճարից կա նաև մի քիչ հեռուն գնում է ուրիշ մեկ տաճար, որը էլի ավելի շատ հետաքրքիր է, որը Լևոնի հետ նաև գնացել ենք, մենք տեսել ենք, ու եթե պեղվի ավելի շատ նյութեր կարելի է գտնել ու զբոսաշրջության համար մեծ աղբյուր կարող է հանդիսանալ։ Մեծ գործանում, ասեմ Լևոնը, մանավանդ այս վերջերս ինքը զբաղված է մեգալիթյան հուշարձանների ուսումնասիրությամբ, որ դեռ ոչ ոք չի արել երևի, եւ ինքը շատ հետաքրքիր աշխատանքներ է կատարում, շատ ինչ ժամանակներ հուշարձաններ են ունեցել են երևի ծիսական նպատակ, քան պաշտպանական, իսկ այստեղ հետաքրքիր է, որ եւ կա ամրոցը պաշտպանական եւ այնտեղ կա արդեն ծիսական այդ աշտարակը։ Հետաքրքրությունը իրականում շատ փոքր տարիքից է եկել Հայաստանը բացահայտելու հնագիտությամբ հետաքրքրվում եմ հայրիկի շնորհիվ։ Որպես նկարիչ բնականաբար ինձ հետաքրքիր է առաջին հերթին վիզուալ առումով, բացի դրանից մեր մշակույթն է, մեր արմատներն են, մեր ակունքներն են, մենք պետք է պարտադիր դրա մասին տեղյակ լինենք։ Հնագիտությունը ինձ շատ դուր է գալիս, երբ որ գնում եմ ինչ-որ գործիքներ ենք տեսնում կամ այդ մարդկանց շարժն եմ տեսնում, ինձ միշտ հետաքրքրել է այդ ամեն ինչը։ Սիրով եմ գալիս, կարծում եմ Հայաստանը այնքան խորը հիմքեր ու արմատներ ունի, որ տարածքն էլ ուսումնասիրենք, հաստատ ինչ-որ հետաքրքիր բան կգտնենք։ Հնագիտության եւ ազգագրության ինստիտուտի հնագիտական արշավախմբի պեղումները շարունակվում են եւ բացվում են ոչ միայն հնագիտական արժեքավոր տեղեկություններ պարունակող, այլ նաեւ մեր պատմության որոշակի ժամանակաշրջանում կորսված էջեր։ Ամենով հանդերձ այս տարածքն առաջիկայում զբոսաշրջային եւս մեկ կանգառ կարող է դառնալ հազարամյակների պատմությամբ հետաքրքրվող այցելուների համար։ Բաց երկնքի տակ Արագածավանի հնագիտական համալիժներ։